Ժողովրդավարության հերթական ակնհայտնահանջ Հայաստան խմբակցությունն է այսպես որակել կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրությունը։ ԿՊԱԿ-ները այս պաշտոններում ընտրել են իրենց քաղաքական թիմի հետ փոխկապակցված անձանց։ ԿՀ նախագահ է դարձել ԿՊԱԿ-ն Վահագն Հովակիմյանը, ինչը Հայաստանի պատմության համար աննախադեպ է։ Այդ պաշտոնում նախկինում երբևէ կուսակցական անձ չի ընտրվել։ ԲԴԽ-ի նախագահ է դարձել Կարեն Անդրեասյանը, որը մինչև նոր պաշտոնին անցնելը իշխող կուսակցության թիմի արտարադատության նախարներ։ Խիստ անհանգստացնող է, որ ժողովրդավարության այսպիսի նահանջի փաստերին որևէ կերպ չեն արձագանքել միջազգային կառույցները, որոնք հանդես էին գալիս մեր երկրում ժողովրդավարական արժեքների պաշտպանությամբ, կարդում ենք Հայաստան խմբակցության տարածած հայտարարությունում։